Լորոշ Իրաքի Տավուշի եւ Սյունիքի մարզերում կներդրվեն պրոբացիոն ծառայության շարժական տրանսպորտային գրասենյակներ։ Այդ նպատակով գործադիրը հատկացրել է 85 միլիոն դրամ։ Պրոբացիոն ծառայությունը աշխատանքներն այժմ իրականացնում է Երևանում մարզային 27 գրասենյակում եւ Արարատի մասնագիտական ուսումնական կենտրոնում։ Շարժական գրասենյակների կարիքը առաջացել է, քանի որ նաեւ պրոբացիայի ծառայության գործառույթները կրկնապատկվել են։ Տարեց տարի պրոբացիա ծառայությունում ավելանում են դատական ակտերի քանակը։ 2022 թվականին մեկ օրվա միջին ցուցանիշը մեզ մոտ եղել է 3300 շարու, այսինքն այդքան անց գտնվել է հաշվառման մեջ մեկ օրվա կտրվածքով, իսկ այսօր արդեն դա 4000 է։ Տեսեք ինչ մեծ դինամիկա կա աճի։ Այս պայմաններում արդեն անհրաժեշտություն էր առաջացել, որպեսզի մենք մարզերում, տարբեր քաղաքներում ունենայինք մեր գրասենյակները, ինչը իր հերթին կբերեր կտրուկ էական աշխատողների ավելացման։ Շահառուների նկատմամբ հսկողության, աջակցության իրազեկման աշխատանքների համար պրոբացիոն ծառայության ներկայացուցիչները այցեր են կատարում նրանց բնակության աշխատանքի ուսման վայրեր։ Պրոբացիոն ծառայության ղեկավարի խոսքով ուսումնասիրել են միջազգային փորձը։ Շարժական գրասենյակների ներդրումը կարող է նպաստել աշխատանքների առավել արդյունավետ իրականացմանը։ Ձեռք է բերվել 3 մեքենա, որոնք կկահավորվեն անհրաժեշտ գույքով ու տեխնիկայով։ Շահառուն մատնահետ կգնում է, որ մենք հասկանանք տվյալ օրը մեր նշանակված ներկայացել է կապչուրի ծառայություն, թե շարժական մեքենա մատնահետ կվերցում ենք, որը հիմնավոր փաստաթուղթ է, այսպես ասած, որ ինքն ներկայացել է ծառայություն։ Սա GPS սարքավորումն է, որը ֆիքսում ենք, որ մեր շահառուները գտնվում են երկրում կամ երկրից դուրս, որը մեր համար շատ կարևոր է իմանալ։ Եվ սա էլ արդեն նկարահանող սարքն է, որով նկարահանում ենք էլի, որ շահառուն ներկայացել է շարժական գրասենյակ կամ ծառայություն։ Շահառուներին նույն շարժական գրասենյակում նույն գործողություններն են անելու, ինչ որ անում ենք պրոբացիայի ծառայությունում։ Նախապես տեղյակ պահելով շահառուներին, գրասենյակի ծառայողները կշրջան բնակության վայրերում, կհաշվառեն, կբացատրեն նրանց իրավունքներն ու պարտականությունները։ Տեխնիկական միջոցներով հագեցած տրանսպորտային շարժական գրասենյակներում կիրականացվեն նաև տեղեկատվական, խորհրդատվական, վերականգնողական, վերասոցիալականացման աշխատանքներ, ռիսկերի, կարիքների գնահատում։ Հսկողության պլան ենք կազմում, վերահսկողության պլանում դնում ենք այն գործողությունները, որը կատարելու ենք իր հետ, ռիսկերի ու կարիքների գնահատման գործիքում, օրինակ բարձր կրթության բլոկը, մենք կրթության հետ կապված աշխատանք ենք իրականացնելու, ընտանեկան հարաբերություններում խնդիր ունի, ընտանեկան հարաբերությունների հետ կապված հարցերն ենք լուծելու, աշխատանքի հետ կապված խնդիրներ ունի, աշխատանքի հետ կապված խնդիրներն ենք լուծելու, այսինքն տարբեր վերասոցիալականացման ծրագր են։ Պրոբացիայի շահառուի կամքից անկախ աշխատանքային պայմաններից կամ սոցիալական վիճակից ելնելով մարզային մարմին ներկայանալը հաճախ առաջացնում է խնդիրներ։ Շարժական գրասենյակների ստեղծմամբ կիրականացվի ծառայության գրասենյակների օպտիմալացում և կենտրոնացված կառավարում։ Գրասենյակները, որոնք սպասարկում են քիչ շահառուների, կփակվեն և ռեսուրսը կկենտրոնացվի մարզային կենտրոնական գրասենյակներում։ Նախատեսվում է փակել 9 գրասենյակ։ Դա չի նշանակում, որ այդ մարզերում մենք չենք ունենալու գրասենյակներ։ Մենք փորձելու ենք մեր գրասենյակները կենտրոնացնենք մարզկենտրոններում, և այն վայրերը, որտեղ մենք չենք ունենալու գրասենյակներ, այ անհրաժեշտ լինելու, բայց չենք ունենալու, այդ մեքենաները սպասարկելու են այդ քաղաքներում, գյուղերում։ Ձեռք բերված 1-17 տեղանոց ավտոմեքենան շահառուներին Երևանից եւ այլ մարզերից Արարատի պրոբացիոն կենտրոն տեղափոխելու վերականգնողական վերասոցիալականացման ծրագրերի համար է։ Գևորգ Սիմոնյանի խոսքով խնդիր են դրել տարեցտարի զարգացնել ծառայության կարողությունները։ 2023-ից ծառայություն իրականացնում այլ ընտրանքային խափանման միջոցներ, տնային կալանք, վարչական հսկողություն։ Տարվա առաջին կիսամյակում մոտ 340 անձի նկատմամբ իրականացվել է այլ ընտրանքային խափանման միջոց, և ընդամենը 4 դեպքով է դատարանը փոխել ավելի խիստ պատժի։ Ունենք շատ կտրուկ աճ դինամիկա, և մի կողմից դա նաև դրական արդյունք է, որը համահունչ է այն քաղաքականությունը, որ որդեգրել է մեր կառավարությունը, այն է, որ պատժողական քաղաքականություն անցում դեպի վերականգնողական քաղաքականություն։ Պրոբացիայի ծառայությունում գրեթե 2 անգամ ավելի հաշվառված անձինք կան, քան գտնվում են մեր քրեակատարողական հիմնարկներում, և դա ողջունելի է, և մեր նպատակն է, որպեսզի այդ քանակի տարբերությունը մենք միայն ավելացնենք։ Պրոբացիոն ծառայության շարժական տրանսպորտային գրասենյակները նախատեսվում է գործարկել օգոստոսից։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։